Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօր փորձելու ենք անցկացնել մեր հեռուստադասը Խաղաղ օվկիանոսյան թատրաբեմի մասին, վերջին մասը, երրորդ մասը, որտեղ կխոսենք որոշակի առումով, այսպես ասած, ցամաքային բախումների մասին Միացյալ Նահանգների զինված ուժերի և Ճապոնիայի, ինչպես նաև վերջնական Ճապոնիայի կապիտուլյացիայի մասին։ Ինչպես մենք երկրորդ մասում քննարկեցինք Գուադալկանալի ռազմագործողությունից հետո, Միացյալ Նահանգները նախաձեռնությունը վերցնելով իր ձեռքը սկսեց, կարելի ասել, ամբողջ Խաղաղ օվկիանոսյան թատերաբեմի կղզիները հերթով ազատագրել ճապոնական զինված ուժերից, որը որ ճապոնական զինված ուժերը զբաղեցրել էր շատ մեծ արագությամբ 1941 թվականից հետո, հատկապես 42 թվականի գարնանը, դրանք նույն արագությամբ չէր հաջողվում Միացյալ Նահանգներին հետ վերցնել, և ըստ էության ամեն մեկ կղզին, ամեն մի փոքր կղզին, որի վրա կար անգամ մոտ 1000, չգիտեմ, ճապոնացի զինվոր, շատ մեծ դժվարությամբ էր տրվում Միացյալ Նահանգների զինված ուժերին, նույնիսկ ստանալով բացարձակ ծովային դոմինանություն, ինչպես մենք երկրորդ մասում նշեցինք, որ ըստ էության հատկապես Ֆիլիպինյան ծովի ծովամարտից հետո Միացյալ Նահանգների նավատորմը ստացավ բացարձակ գերիշխանություն ծովում, նաև օդում, միևնույնն է, ցամաքային այն փոքր կոնտինգենտները, որոնք կարողանում էին կամ վաղուց ամրացել էին տվյալ կղզիների վրա, պայքարում էին մինչև վերջ։ Պետք է ասեմ, որ առաջին խոշոր կղզիախումբը, որի ուղղությամբ Միացյալ Նահանգների հրամանատարությունը իր աչքը թեքեց, ուրեմն հետաքրություն դրսևորեց, դա Մարիանյան կղզիներն էր, կղզիախումբն էր, որտեղ առաջի գործողությունը տեղի ունեցավ Սայպան կղզու համար 1944 թվականի ամռանը, հունիս ամսին, բավականին դաժան մարտեր են ընթացել, նախ պետք է ասենք, որ մարտական գործողությունների բնույթը Միացյալ Նահանգների և ճապոնական հիմնականում ծովային դեսանտային զորքերի միջև տեղի ունեցավ շատ համար պայքարում, երկու կողմերն էլ գրեթե չունեին տանկային, այսպես ուրեմն, միջոցներ, չնայած Միացյալ Նահանգները երբեմն կիրառում էին, եթե թույլ էր տալիս տեղանքը, եթե թույլ էր տալիս տրանսպորտային ուրեմն լոգիստիկ հնարավորությունները նավատորմով մոտիկ բերելու, Ճապոնիան ընդհանրապես շատ աղքատ էր տանկային միջոցներից, երկու կողմերը շատ ակտիվորեն կիրառում էին հրետանային միջոցները, թեթև հրետանային միջոցները, Միացյալ Նահանգները նաև հզոր նավատորմի հրետանիներ շատ օգտագործում, ինչը տվյալ դեպքում որպես կարագային միջոց չափազանց կարևոր էր։ Միացյալ Նահանգները արդեն 44 թվականի սկզբից շատ ավելի լայնորեն կիրառում էին տախտակամածային ավիացիան, այսինքն նույնիսկ բացարձակ կրակային առավելության պարագայում, ինչպիսի ներ օրինակ ավիացիոն աջակցությունը, հրետանային բացարձակ առավելությունը, միևնույնն է ճապոնական զորքերը ֆեն տալիս աննախադեպ մեծ համառություն և շատ դժվարությամբ էին զիջում, կարելի ասել ամեն մի դիրքը, ամեն մի տվյալ դեպքում խրամատ բառը չեմ ուզում օգտագործել, որովհետև մարտական գործողությունների սպեցիֆիկան, այսպես ջունգլիների սպեցիֆիկան այնքան էլ խրամատային չէր, չնայած ճապոնացները լայնորեն կիրառում էին գետնախորշերը, խրամատները, թաքստոցները, ըստ որ գետնյա անցումները և այլն, շատ զվարությամբ էր տրվում, Միացյալ Նահանգները լայնորեն այս մարտական գործողությունների ժամանակ սկսեցին կիրառել նապալմը, այրող միջոցները և ընդհանրապես հրանետերը, տարատեսակ հրանետերը, որոնք շատ հաճախ այդ գետնախորշերից դուրս հանելու միակ միջոցն էին դառնում, ճապոնացի զինվորները կռում էին մինչև վերջին մարտը, որպես կանոն չէին հանձնվում։ Մարիանյան կղզիների առաջի այսպես բախումը տեղի ունեցավ, ինչպես նշեցի, Սայպան կղզում հունիս-հուլիս ամիսներին 44 թվականի, որտեղ ճապոնական բանակը կորցրեց մոտավորապես 30,000 անձնակազմ։ Ընդհանրապես 44 թվականի այս առաջի մասի դեսանտային գործողություններում Միացյալ Նահանգները որպես կանոն օգտագործում էր ծովային հետևակի 1-2 դիվիզիա, մինչև 1 կորպուս, հիմնականում մինչև 50-60,000 անձնակազմ, հատկապես աշկենգել 5-րդ կորպուսը իր հրամանատար գեներալ Սմիթով, որի մասին մենք դեռ կխոսենք։ Հաջորդ գործողությունը անմիջապես շարունակվել է, տեղի ունեցել հուլիս-օգոստոս ամիսներին Գուամ կղզու պայքարի համար, ուրեմն Գուամ կղզում ևս տեղակայված էր ճապոնական կայազոր, այնտեղ էլ երկու ամսում մոտավորապես կռիվները տևեց, 20,000 անձնակազմ կորցրեց Ճապոնիան, Գուամ այն հայտնի կղզին է, որ մինչև այսօր կիրառվում է որպես մեծ ռազմաբազա Միացյալ Նահանգների համար,
Հաջորդը էլի, այսպես որպես շարունակական գործողություն անմիջապես սեպտեմբեր-նոյեմբեր ամիսներին 44 թվականի, այսինքն Մարիանյան կղզների կղզյա խմբում էր, դա Պելեմիա կղզին էր, որտեղ ևս ճապոնացիները կործեցին որպես 10,000 անձնակազմ։ Այո, այսպես դանդաղ ու արյունալի այսպես մարտերի ընթացքում, որպես կանոն ինչքան ճապոնացի զինվորներ էին մահանում այս օպերացիայի ժամանակ, մինչև 30-40% էլ ամերիկյան բանակներ կորցնում դեր քանակի անձնակազմ, որովհետև միլիմետր առ միլիմետր նվաճելով առաջ էին գնում, անգամ, ինչպես նշեցի, ունենալով հսկայական տեխնոլոգիական առավելություն, տեխնիկական առավելություն։ Ընդհանուր Մարիանյան կղզիների այդ պայքարում ճապոնացիները կործեցին մոտավորապես 70-80,000 անձնակազմ։ Ուրեմն, ըստ էության 44 թվականը ավարտվեց այսպես. 45 թվականի սկզբից Միացյալ Նահանգները արդեն ըստ էության կուտակելով մեծ նաև ցամաքային ներուժ, երկու համազորային, այսպես մեր բառապաշարով ասեմ, համազորային բանակ, դա 6-րդ և 8-րդ համազորային բանակներն էին, չհաշված նավատորմի օդուժը նաև առանձին ստեղծվել էր 5-րդ օդային բանակի հրամանատարությունը Խաղաղօվկիանոսյան Թատերաբեմի համար։ Եվ այս պարագայում գեներալ Մակարտուրը, ամերիկյան ցամաքային զորքերի տարօր հրամանատարը տարածաշրջանի Թատերաբեմի, որոշում է կայացնել ըստ էության սկսել երկու ռազմավարական հարձակողական գործողություն։ Առաջինը դա իր այսպես պատվի խնդիր հանդիսացող Ֆիլիպիններն էին, որտեղից նա 42 թվականին դուրս եկավ հայտնի արտահայտությամբ, որ ինքը դեռ կվերադառնա։ Միջերս այդ արտահայտությունը հետագայում մենք շատ ենք տեսել Terminator ֆիլմում, բայց այդ առաջին անգամ պատմաբանեն ասում են, որ այդ արտահայտությունը ասել է գեներալ Մակարտուրը, երբ լքել է 42 թվականին Ֆիլիպինները ճապոնական հարձակումից հետո։ Ըստ էության հունվարի 9-ին սկսվեց Ֆիլիպինների ազատագրական դեսանտային գործողությունը, որը շատ դաժան մարտեր էին, երկար տևեց, ըստ էության մինչև փաստացի կապիտուլյացիան ճապոնական զորքերի։ Ֆիլիպինյան ընդհանուր կայազորը ճապոնական բավականին մեծ էր, մոտավորապես 500,000 անձնակազմ, և հրամանատարն էր շատ հայտնի գեներալ, ուրեմն Յամասիտան, ճապոնացի գեներալ Յամասիտան, ում մասին բազում լեգենդներ կան, Յամասիտայի այսպես ոսկիների եւ հարստության մասին մինչեւ այսօր Ֆիլիպիններում կան լեգենդներ, որ ամբողջ այդ հատվածը, այդ ասիական հատվածը գերավելու ընթացքում ճապոնական հրամանատարությունը ոսկիներ է կուտակել եւ Յամասիտան դրանք թաքցրել է այսպես ճոմիներում, մինչեւ այսօր չեն գտնում, այսպես լեգենդներ կան։ Ուրեմն Ֆիլիպինների համար մղված ցամաքային մարտում, ինչպես նշեցի, կիրառվեց 6-րդ և 8-րդ ամերիկյան բանակները, նորից մարտավարական առումով նույն սկզբունքով էր կիրառվում, այսինքն հզոր օդային և ծովային աջակցության պարագայում ամերիկյան զորքերը ափ էին իջնում ու սկսում էին միլիմետր առ միլիմետր առաջ գնալ շատ դաժան մարտերով, որտեղ հրետանին մշտապես մեծ դեր էր խաղում, գրող խմբերը, ծովային հետևակի անձնակազմ ամերիկյան զորքերի շատ հերոսաբար էր կռվում, բայց ճապոնացները անդրդվելի էին շատ հաճախ և շատ դժվարությամբ էին զիջում իրանց դիրքերը։ Ընդհանուր առմամբ Ֆիլիպինների ռազմագործողության հետ զուգահեռ ըստ էության փետրվար ամսին սկսվել է ավելի ճապոնական մայր կղզներին ավելի մոտիկ Իվո Ձիմայի կղզու, ուրեմն, գերավման ռազմագործողությունը։ Իվո Ձիման շատ սիմվոլիկ ռազմագործողությունը ամերիկյան բանակի, ամերիկյան հասարակության համար, մինչև այսօր են հայտնի ֆոտոնկարը, որը որ նույնիսկ դարձել է որպես արցան Միացյալ Նահանգներում, այսօր մի քանի զինվորով դրոշակը թեքում են, որ բարձրացնեն բլուրի վրա, դա հենց Իվո Ձիմայի համար մղված, ուրեմն, մարտական գործողություններն են, այս մասին կան բազում ֆիլմեր, հետաքրքիր պատմություններ, գեղարվեստական և մասնագիտական գրականություն։ Փետրվարին է սկսվել Իվո Ձիմայի գործողությունը, ավարտվել է մարտ ամսի վերջ, և շատ էլի դաժան դժվար գործողություն է տեղի ունեցել։ 5-րդ ամերիկյան ուրեմն դեսանտային կորպուսը գեներալ Սմիթի, ինչպես նշեցի, հրամանատարությամբ Իվո Ձիման ճապոնացները փորձել էին վերածել այսպես ամբողջական մի ամրոցի, հայտնի հրամանատար Կուրիբայասին էր ճապոնացի գեներալ, ով ըստ էության կղզու վերջին օրը մղած պաշտոնական մարտերի ժամանակ ինքնասպան եղավ, պատվի այսպես պատվախնդիր գեներալ, ում կայսերը շնորել էր լիարժեք գեներալի կոչում, բայց այդ կոչման հրամանը իրեն հասավ, երբ որ արդեն ինքը մահացել էր։ Իվո Ձիմայի մարտերը համարվում են ամերիկայի այսպես Խաղաղօվկիանոսյան Թատերաբեմում մղված ամենադաժան մարտերը,
ըստ էության Իվոդզիմայի անձնակազմը գրեթե լիովին սպանվել է, մոտ 21,000-անոց կայազոր էր պայքարում պաշտպանվում, և կարելի ասել 20,000-ը մահացել են, մի քանի 100 մարդու մասին է խոսնում, ովքեր որ հանձնվել են ամերիկացիներին, մեծ մասը վերջին օրը ուղղակի նռնակներով իրանք իրենց պայթեցնում էին կամ միայնակ կամ հետները մի քանի ամերիկացիների հետ այսպես ինքնասպանություն էին գործում massայաբար, բայց չէին հանձնվում։ Սա ճապոնական ընդհանուր մարտական ոգու, կրվի, պատվախնդրության և մարտավարական լուծումների մասին, ինչպես նշեցի, ճապոնական բանակը, ցամաքային բանակը կամ ծովային հետևակը, ինքը շատ թեթևազեն էր, մեծ հաշվով ամենալավ զենքերը իրենց համար դա գնդացիրներն էին, ճապոնացիները սիրում էին բավականին շատ օգտագործել տարատեսակ գնդացիրներ, այդ թվում նաև մեծ տրամաչափի գնդացիրներ ավիացիայից վերցրած, շատ սիրում էին օգտագործել նռնակները, շատ էին օգտագործում ուրեմն նռնականետեր, բայց քանակապես զիջում էր, ընդհանրապես կրակային խտությունը մի քանի անգամ զիջում էր ամերիկյան բանակին, եթե չասեմ 10 անգամ, ապա մոտ 10 անգամ զիջում էր ամեն ինչով, հատկապես ԵՄԿ-ում օդուժի և ծովուժի հրետանու բացարձակ գերակայության պայմաններում։ Այս համատեքստում կուզենայի երկու բառով խոսել նաև այսպես ասած շատ հայտնի մեր ուրեմն խորհրդային զորքերի մանջուկական ռազմագործողության մասին, ասեմ, որ այն ըստ էության սկսվեց Ճապոնիայի վերջնական ջախջախման այդ փուլում, մենք գիտենք, մենք այդ մասին խոսել ենք, նաև դրանից շատերը վստահ են տարբեր աղբյուրներից գիտեն, որ օգոստոսի 45 թվականի օգոստոսի մասին է խոսքը, օգոստոսի 6-ին և 9-ին տեղի ունեցավ ամերիկայի մեծ նահանգների հրահար ավիացիայի կողմից Հիրոսիմա և Նագասակի քաղաքների ատոմային ռումբներով ռմբակոծությունը, որի զոհ դարձան 100,000-ավոր մարդիկ, և ըստ էության Ճապոնիան կանգնած էր կապիտուլյացիայի առաջ։ Այս պարագայում սկսվում է նույն օրերին, ըստ էության սկսվում է խորհրդային 3 ռազմաճակատների կողմից մեծ, այսպես, օպերացիա, հարձակողական օպերացիա, մոտավորապես 1.5 միլիոնով զորախմբով, միջերոս նույնքան զորախմբ էր ըստ էության Ֆիլիպիններում կիրառվում Միացյալ Նահանգները, ինչպես նշեցի, և կարելի ասել զուգահեռ դեռ մարտերը գնում էին Ֆիլիպիններում, Յամասի տան հանձնվել է ընդամենը սեպտեմբերի 2-ին, Ֆիլիպինները վերջնական հանձնել է, կորցելով մոտ 300,000 անձնակազմ, շատ դժվար, դաժան մարդերի արդյունքում։ Սկսվում է խորհրդային ռազմավարական հարձակողական օպերացիան, որը իրականացվեց մեծ թափով, որին մասնակցում էին ուրեմն մոտավորապես 2 տանկային բանակներին հավասար ուժեր խորհրդային միության կողմից, մասնավորապես 6-րդ գվարդական տանկային բանակ և առանձին մի քանի դիվիզիաներ ու կորպուսներ տանկային, որոնք տրված էին տարբեր բանակներին ու ռազմաճակատներին։ Ընդհանուր առմամբ կար առրելի այսպես ուժային հարաբերակցություն, մոտավորապես 10 անգամ առավելություն կար ընդհանուր ուժերի, բուն անձնակազմով, ցամաքային անձնակազմով քվանտունյան բանակը խորհրդային զորախմբին զիջում էր մոտ 2 անգամ, մոտ 800,000-ից մի փոքր ավելի զորախումբ էր քվանտունյան բանակը, ճապոնական, խորհրդային միության զինվազորները, որոնք հարձակվում էին, 3 ռազմաճակատների կազմում մոտավորապես 1.5 միլիոն անձնակազմ, բայց օրինակ հրետանու հարցում կար աննախադեպ առավելություն, մոտ 27-28,000 հրանոտներ, ընդ որում ավելի մեծ տրամաչափի հրանոտներ, մոտավորապես 5,000-5,500 հրանոտների դիմաց ճապոնական քվանտունյան բանակի կազմում, և մոտավորապես 5,500 տանկեր խորհրդային միության, 1,100 տանկերի դիմաց, ընդ որում այս թվերը շատ քիչ բան են ասում տանկերի մակարդակի մասին, որովհետև խորհրդային միության տանկային զորքերում կային մեծ թվով շատ որակյալ փորձառու գերմանական ճակատներով անցած, օրինակ T-34-85-նյութանոց հրանոթով միջին որակյալ տանկը, IS-2 ասենք տանկը իր 125-նյութանոց հրանոթով, այն դեպքում, երբ որ 1,100 տանկերը ըստ էության ճապոնական տանկաշինության առումով անհամատելի են, դրանք ԽԱԳՈ և ՉԻԽԱ անունը կրող թեթև և միջին տանկերն էին, որոնց պարազմությունը կազմում էր 37 և 57 մմ, ուղղակի ծիծաղելի էր, ընդհանրապես ճապոնական տանկաշինությունը Երկրորդ համաշխարհային պատերազմում չի փայլել, ինչպես ես նշեցի, շատ թույլ են եղել ամբողջ Երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում, նույնիսկ հաշված 35-36 թվականից, երբ որ նրանք մտան Չինաստան,
ամբողջ ուրեմն ճապոնական տանկաշինությունը կազմել է մոտավորապես 6000 միավոր տանկ, համատուցեն համար նշենք, որ օրինակ խորհրդանությունը ստեղծել է մոտավորապես 130000 տանկ, եւ ճապոնական տանկաշինությունը չի ստեղծել գրեթե ոչ մի ծանր տանկ, միջին տանկերը կազմել են մոտավորապես 2500 միավոր, համատեղություն ընդհանրապես ոչ մի պարամետրով։ Այլ չասած, մնացած հանդերձավորումը քվանտունյան բանակի, զենք, զինանաթերք, սպառազինություն, մարտական փորձ, ուղղակի անհամատելի էր խորհրդային այսպես փարապանց բանակների հետ, որոնք անցել էին եվրոպական ճակատներով, իրենց փորձառությամբ, ծանրազինությամբ, որակով, խորհրդային բանակների կազմում կիրառվում էր օտարային դեսանտային ստորաբաժանումներ, որոնք շատ մեծ հաջողությամբ եւ միջերկրյա ամբողջ երկրորդ համաշխարհային ընթացքում առաջին անգամ հաջողությամբ կիրառվեցին դեսանտային զորքերը։ Ըստ էության, ես կասեի, որ ռազմավարի տեսանկյունից մանջուրական ռազմագործողությունը նույնիսկ հարձակում անվանելը այնքան էլ ճիշտ չի, ռազմարշավի նման մի բան էր, որովհետեւ ընդամենը դիմացի առաջի շարակազմի առաջի բնագծի ճապոնական զորքերը, վատ ամրացված զորքերը, ուղղակի իրենց ֆանատիկ անձնակազմի հետևակի կողմից փորձեցին դիմադրություն ցույց տալ, շատ արագ բնականաբար կրակով ճնշվեցին ու ոչնչացվեցին, եւ ճերքելով այդ առաջի մարտավարական գիծը, խորհրդային զորքերը երթաշավով, կարելի ասել, օրական 100-150 կիլոմետր տեղկա 180 կիլոմետր արագությամբ տանկերը ուղարկի, ինչ արագություն ունեին, զարգացնում էին ու գնում էին առաջ։ Մի կողմ թողենք օպերացիայի ռազմաքաղաքական նշանակությունը, դա չեմ ուզում քննարկենք, զուտ ռազմական տեսանկյունից դա, ինչպես սիրում են ասել ռուսները շատ հաճախ, «Избиение младенца», այսինքն երեխայի ծեծ, որովհետև ուղղակի անհամեմատելի զորախմբերի մասին է խոսում։ Ինչը չի կարելի ասել, ես նշեցի, ըստ էության օվկիանոսում ամեն մի առանձին կղզում, ամեն մի առանձին կղզիա խմբում վարած մարտական գործողությունները, որտեղ լրիվ այլ պայմաններ էին։ Իհարկե մանջուրական գործողությունը ուներ նաև իր կլիմայական առանձնահատկությունը, փոշի, շոգ, այսպես Տափաստան, այնտեղ էլ ջունգլին էր իր բնականաբար բոլոր իր հետևանքներով, բայց և ճապոնական դեսանտային զորքերը, և ամերիկյան ծովային հետևակը, իրենք ունեին փորձ կոնկրետ ջունգլիական այսպես իրավիճակում, բավականին լավ հանդերձավորված ու զինված, բայց առանց տանկային միջոցների, առանց շարժական այլ միջոցների, վատ տրանսպորտային համակարգով, շատ հաճախ այսպես սողեսող գնալ առաջ, բայց օգտագործել, ասենք, հրանետեր, նռնականետեր, շատ հաճախ հրետանուն, նավային հրետանու մեծ աջակցություն, ընդհանրապես նավային հրետանու հարցում Միացյալ Նահանգների զինված ուժերը շատ մեծ փորձ ձեռք բերեց Եգոտ համաշխարհային ընթացքում, նույնիսկ կամ մի կուրիոզ պատմություն ընդհանրապես նավային հրետանու հետ կապված, բայց դա տեղի ունեցել Սիցիլիական ռազմագործողության ժամանակ 43 թվականին, երբ որ Սիցիլիա ապանումից հետո Միացյալ Նահանգների ամերիկյան զորախմբին լավ հակահարված է հասցնում գերմանական տանկային դիվիզիաներից մեկը, եւ վտանգ կար, որ ամբողջ ծովային դեսանտը կնետեն նորից ծովը գերմանական տանկերը, երբ որ գերմանական տանկերը մոտենում են գրեթե ափին, ըստ էության տանկային դիվիզիային կայնացնում է ծովային, ուրեմն նավային հրետանին, դա պատմության մեջ չկրկնված երևույթ է։ Այսպիսի իրավիճակ էր, պետք է ասեմ, որ անկախ ամեն ինչից մարտավարական եւ կազմակերպչական ղեկավարման առումով ճապոնական զորքերը, ուննալով երկաթյա ուրեմն կարգ ու կանոն, երկաթյա ուրեմն ենթարկվածություն, հավատարմություն կայսերը, կայսրությանը, իրենց պարտքին, իրենց երթմանը, այնուամենայնիվ կար որոշակի առանձին սպეციფიկ խնդիրներ, օրինակ կառավարման համակարգում շատ չեր ողջունվում ըստ էության նախաձեռնողականությունը մարտավարական լուծումների առումով։ Հերոսությունը խնդրեմ, որևէ մեկը չէր վերադաս, չէր այսպես կանխարգելում ենթակա հրամանատարի կամ անձնակազմի այսպես խելացնոր ինքնասպան այսպես հերոսությունը, բայց կառավարման ճկունության խնդիր կար, կապի համակարգերի առումով, տեխնոլոգիական առումով ճապոնական բանակը զգալիորեն ինչ ուներ ամերիկյան բանակին, ամերիկյան բանակը պետք է ասեմ, որ ընդհանրապես Եգոտ համաշխարհային պատերազմի ընթացքում ամենա հագեցածներ կապի համակարգով, ռադիո համակարգերով, այսպես փոքր պորտատիվ այսպես համակարգերով, որոնք ընդ ու ջոկի հրամանատարը կիրառում էր, գումարտակի եւ վարձի հրամանատարները ուղիղ ուրեմն հեռախոսներով կապվում էին մոտակա նավերի եւ ինքնաթիռների ստորաբաժանումների եւ կրակ էին աջակցություն էին վեր խնդրում,
այս համակարգը այս ճգնությունը բնականաբար իր դերը խաղում էր, նպաստում էր կոնկրետ ավելի քիչ կորուստներ կրելու, եւ ընդհանրապես ամերիկյան օպերատիվ արվեստի մշակույթը, մարտավարության մշակույթը ենթադրում էր, որ ուժեղ դիմադրության պարագայում մարդկային կյանքեր շատ չզոհեն, հետ էին քաշվում եւ ծանր հրետանիով օդուժով ինչքան հարկն է, այսպես ասած, պաշտպանությունը մշակում էին, նոր անցնում էին հաջորդ գրողներին։ Բայց երբեմն դա չէր աշխատում, որովհետեւ ուղղակի ամեն մի ճապոնացի զինվոր կարող էր մեկ այսպես հենակետ սարքել իր համար ու մինչև վերջի փամբուշտը կռվել։ Երևի թե այսքանը սրանով ամփոփենք մենք Խաղաղօվկիանոսյան թատերաբեմը, որի մասին կարելի է շատ երկար խոսել, բայց առանձին դրվագներ, առանձին պատմություններ, կան շատ լավ ֆիլմեր, որոնք կարող եք դիտել այս թատրաբեմի մարտական գործողությունների մասին, ինչքանով են իրենք իրականության հետ համընկնում մեծ մասով, բայց կան նաև հորինված պատմություններ տարատեսակ։ Ըստ էության, ինչպես կարող ենք ենթադրել, ամբողջ թատերաբեմի մասշտաբով ցամաքային անձնակազմի կիրառությամբ բնականաբար մեծ մասշտաբներ չի կազմում, չնայած առանձին վերցրած 1-2 ռազմագործողության ընթացքում կիրառվել են ավելի քան 100 հազարանոց զորախմբեր, կոնկրետ Իվոցիմայի պարագայում, Ֆիլիպինների պարագայում, բայց մեծ հաշվով պատերազմը ավելի շատ նավատորմի և օդուժի պատերազմ էր։ Այսքանը։